Ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք, որ մեր գլխին աղետները որ գալիս են, չնայած հա խոսում են խաղաղությունից։ Նիկոլ Փաշինյանի խաղաղության մասին ելույթները մահեր են բերում։ Ասել է ինձ ընտրեք, թե չէ որ Քոչարյանը գա պատերազմ կլինի։ Մնացել է ու բերել է մահեր։ Երեկ էլ է բերել, վաղն էլ է բերելու, ուրիշ բան չեք կարող։ Ասելու եք խաղաղության պայմանագիր, բայց պատերազմ է լինելու միջանցքի համար։ Ասելու եք խաղաղության պայմանագիր, պատերազմ է լինելու այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համար։ Ասելու եք խաղաղություն, պատերազմ է լինելու Վարդենիսի համար, Սևանի համար։ Դուք պատերազմի ագռավներն եք։ Մի անգամ Նիկոլիկին պատգամավորներից մեկն ասում էր. ում երեխեքի կյանքի հաշվին եք ուզում Շուշի ու Հադրութ հետ բերել։ Այսօր նույնն ասում է մեկ այլ ՔՊ-ական։ Հիմա տեղին է հարց տալը ՔՊ-ին. ում երեխեքի կյանքի հաշվին եք ձեր իշխանությունը պահում։ 2020 թվականին ձեր իշխանության պահպանման համար զոհել եք 5000 կյանք։ 2022 թվականին ձեր իշխանության պահպանման համար զոհել եք 224 կյանք։ 2023 թվականին ձեր իշխանության պահպանման համար զոհել եք 249 կյանք։ Հարց եմ տալիս ՔՊ-ին. ձեր իշխանությունը դեռ քանի կյանք է խժռելու։